Եթե անընդհատ թույլ ես զգում, ժամանակն է մաքրելու օրգանիզմդ 7-օր գրագետ բեռնաթափման համար։ Մաքրող դիետաները ժամանակակից աշխարհում պարտադիր պայման են, քանի որ էկոլոգիան աղտոտված է, իսկ բնական մթերքները գրեթե անհետացել են։ Just Lady կայքն առաջարկում է 7-օրյա մաքրող դիետա, որը կվերականգնի օրգանիզմը։ 7-օրվա ընթացքում կկորցնեք բավականին կիլոգրամներ, դրան գումարած կմաքրվի նաև օրգանիզմը։ Օր առաջին, խմելու օր։ Այսօրվա ընթացքում խմեք այն, ինչ կցանկանաք, նույնիսկ արգանակներ։ Օր 2, բուսական, աղցաններ կերեք, ցանկալի է աղամբով։ Օր 3, խմելու օր։ Օր 4, մրգային օր, մեծ քանակությամբ մրգեր կերեք, ցանկալի է grapefruit։ Օր 5, սպիտակուցային օր, ձու, հավի միս, յոգուրտ կերեք։ Օր 6, խմելու օր։ Օր 7, ավարտ, նախաճաշին 2 խաշած ձու, թեյ, մրգեր, ճաշ, արգանակ, կարող եք հնդկաձավար ուտել, մրգեր, ընթրիկ, աղցան, հոլովակի գրավոր տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։